Դե ինչ, բարև բոլորին սիրելի բաժանորդներ, ձեր կրկին ես եմ Ալեքսը և դուք գտնվում եք Arm Leader ալիքում։ Դե ինչ, շնորհակալ եմ բոլորիդ, քանի որ մենք միասին արդեն հասել ենք 1000 բաժանորդի։ Դրա առթիվ ես ձեզ հիմա ցույց կտամ իմ Minecraft-ի երեք միրերը։ Առաջինը սկսեմ Տվարչիկի սարքած միրից, տա-դա-դա-դամ, օպ, այս։ Սես տուն, էս կառույցին մի նայեք, դեռ պատրաստ չի։ Ցանկանում եմ պատրաստել մեծ տուն։ Ընց, այսպիսի տեսք ունի։ Էս կարելի ասել պաշտպանությունը սարքած է։ Սա պաուտինա է, ուղղակի հիմա մոտս shader եմ դրել։ Եկեք սկսենք տան կողքից, որտեղ կա բասեյն, բավականին խորը։ Ոյ, բուլբուլ, բուլբուլ։ Լավ, հիմա անցնենք տանը։ Հենց, գնացինք։ Կարելի ասել միջանցք աջ, թե ձախ, ուղիղ։ Դրենք առաջինը ձախ։ Հենց, քնելու վայր։ Կարելի է չասել։ Լավ, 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 ամեն ինչին վերջ ենք տալիս։ Նկարներ այդ սխտան մեջ կա։ Ահա, մտնում ենք աջը, որտեղ երևի բոլորդ հասկացաք, թե ինչ է։ Սա լվացարան, ասենց ասեմ, սա լողանալու համար հատուկ տեղ, իսկ սա մեկ րոպե։ Այ, կներեք էլի, փորս ցավում է։ Ой, всё։ Փորս ինչ հոտեր ա, всё։ Освежительное մոռացա։ Լավ, դե մի հատ լվացվեմ։ Всё, լվացվեցինք։ Իհարկե, սա կատակություն էր։ Գնացինք ուղիղ և այստեղ է իհարկե, թե ինչ ոչ, հյուրասենյակ, վերստակն է։ Ну, костёр, лампочка, սեղան ա էսի, էս էլ, էն էլ, իսկ սա դիվան։ Փոքրիկ պատուհան, սա ինչ է, բոլորը գուշակեցիք, չէ՞։ Հոպ, տորտը ընկավ։ Մի հատ ինվենտարիս մեջ էլի։ Սաղը shader-ից ա, որովհետև այնքան զոմբիներ սպանում է։ Всё, տեսա, տեսեք, մեջ լիքը կա։ Գցենք այստեղ։ Օ, հիասքանչ նկար։ Ստե ինչպես տեսնում եք, կա աստիճաններ։ Ոնցով մենք այսպես կարող ենք անել, լել հաջորդ հարկ։ Կրկին կաստյոր, սա նեզերիտովի բրոնյա, սա ալմազի, որ shader-ում եմ տենց է։ Էսի կարելի ասել թագավորական նստատեղ, էս է սին տեղ, չգիտեմ, գնահատեք։ Իջնենք, պես։ Հիմա մի հատիկ պուճուր գաղտնի սենյակ ես ունեմ։ Աճից ոչ թե գաղտնի սենյակ, մի չեք հարցնում, բա որ տուն կող է։ Չէ, կողոպուտ էլի տանդ վրա ինչ պետք է անել, թաքնվելու տեղ չունեմ։ Լա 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 լա։ Րոպե, մի րոպե, մի րոպե։ Չէ, որ գիտակ չի։ Կա մի հատ ստուգեմ։ Ստուգենք։ Վաու, տեսեք։ Տեսաք։ Ինչ էր։ Մեկ րոպե։ Ես չեմ հիշում որտեղ, հալա վես այդտեղ։ Всё։ Վա, սես պուտուրիկ տեղ, հետո այսից կարող ենք փակել, որ հանկարծ ոչ մեկ չկարողանա, չկարողանա։ Ինչ քանդեցի։ Մի խոսքով, էդ հետո կող եմ։ Ну, գնահատեք, բայց որ ճիշտ ասեմ, էս չի։ Դա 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 դամ դամ դամ։ Օպա, տեսեք։ Քանալու համար նախատեսված կաստյոր։ Սնդուկ։ Ну, պատվեշեր չեն մեջը, ամեն ինչ կա։ Սա լուկն ա, Սա արբալետը, սա էլի լուկ, սա էլի արբալետ։ Սրանք տարբեր ստրիլյաներն են։ Ուրեմն բրոնյայից արդեն գիտեք, ստեղ խառնեմ դրը։ Դե իսկ սրանք հետ դուք արդեն գիտեք թե ինչ։ Սա ժամացույց, հա, այս սրանք չգիտեք։ Տոտեմ բեսմերտիա։ Մի հատ բերենք, ուրեմն ձկան թելը, որ սարքենք։ Ձկան թել, ինչ ասի։ Դա լավ շրջանում ենք։ Всё, առաջինը այսքանն էր։ Գնացինք երկրորդին։ Դե ինչ, ես գտնվում եմ երկրորդ կարտեզում, որը կրկին բանով, կրեատիվով սարքած տուն է, նույն ինքը տվորչեսկիով։ Նախ տես տունը, երկրորդ հարկից սկսենք։ Всё, բարձրացանք երկրորդ հարկ։ Ստեղ բուլբուլ, բուլբուլ անելու տեղ։ Լուսավորություն ու սիրուն, լամպը չկա, որ լողանաց, ես ինտերնետ գլուխը տաս։ Էս է սիրունություն, կարելի ասել, տերևները թափում են, կարելի ասել, բասեյնի մեջ։ Վայ, վայ, ես ինչ է ստեղ, երևություն։ Վայ, ես նարդիվան տո ինչի մարսարկած, որ լավ։ Կողերի ցույց տամ, ասեք ինչ եք նմանացնում։ Սա էլ։ Էս է նույնից է։ Սա դե նույնն է։ Օ, թուր, աջ և ձախ։ Մնաց մեկը չմնաց խաղա հետը։ Տուն։ Հիմա խոնարհվում եմ։ Բարև ձեզ։ Դու էլ ուզում ես կրակես, պիու։ Թես քեզ։ Լարվի մեջը։ Նու, էս էլ էս ձևի համար, էս ձևի տուն։ Ես սնդուկով, որի մեջ ոչինչ չկա։ Մի վենտալ մαφը շատ բան կա սնդուկում, օ, սա մեջ կար։ Դե չկաներ։ Ոչ կա։ Լամպ։ Նու, էս այսքանն ավելի փոքր։ Իսկ հիմա անցանք երրորդին։ Դե ինչ, ես արդեն գտնվում եմ երրորդ կարտեզում, որը, ինչպես նկատում եք, նուսրտիկներից, ուտելուներից և տակի եշերից, և արդեն վժվանյով եմ։ Սենց միր, որը բավականին երկար եմ խաղացել։ Եկեք դրսից սկսենք պորտալ, որը սարքած եմ, բայց դեռ չեմ պատրաստվում ոչ միտեղ գնալ։ Մեռա։ Մի հատ տեսեք, մեկ, երկու, երեք, երեք հատ շուն ունեմ։ Ամեն մեկը մի գույնի, բայց թեղի հենց այդքան չգիտեմ։ Սի, որ անդադ ջուր վեր ունեմ։ Էսի ֆերմա զգուշացնենք, всё, զոմբիներին մի սավաքենք հետո, դե ես հատուկ տեղ ունեմ գցելու։ Իրեն տարած տեսեք մաքուր է։ Մտնում ենք տուն, նա առաջի ալմազի կրկաս։ Սենց առանց խոսալ ցույց տամ։ Հիմա անցնենք մեկնաբանությանը։ Ինչ է, ինչ է, ինչ, տես, տես, ինչ է զիբիլանոցի համար։ Որտեղ մի երկու զիբիլ է սակացենք։ Երկու հենց ուղիղ։ Քնելու համար նախատեսված տեղ, եկեք մի հատ քնենք։ Ոյ։ Կներեք, երկու հատ ասարքած, որտեվ ես պատրաստվում եմ շարունակել այս խաղը իմ ընկերոջ հետ։ Բայց դե որ ինչ ժամանակներով այդ ամենը հետաձգվեց, սա որ փեդերի համար նախատեսված միլիարդ հատ փեդ կար։ Սա որպես, կարելի ասել, գյուղատնտեսության համար։ Իսկ այս մեկը որպես, կարելի ասել, կարևոր վեշերի։ Կարևոր չէ, էլի, համեմատաբար թանկարժեք։ Իսկ թորց չեք տեսել էսի։ Դե, մի հատի բրոնյա, էսի թանկ էլի խանգարում է։ Ինչ կլինի։ նրա մեջ, տեսեք ձեր կարծիքով։ Տեսեք, երկու հատ ալմազ եւ գիտեք, էս արդեն ինչ է, золотое яблоко։ Ну, հնարավոր է մարդ հարցնի, այդ որտեղ մեծ բան, մեծ շախտակ, թե որ ձևի բան ես վերցրել, դե էստեղ հիմնականում նենց բան չկա, էլ ձեզ շախտաներ չկա։ Ինչքան վաղ տա չեմ խաղում, բայց պետք է որ մոտավորապես դե հիշեմ, իմ տանը մոտիկ մի հատ այդ ձևի տեղ կա։ Զոմբաստան է։ Կամքով։ Այո, ճիշտ եմ հիշում, ստեղ ճանապարհել եմ, չէ՞, սարքև այդեմ։ Եթե իհարկե ճիշտ եմ եկել։ Հա, լավ, հենա ճանապարհը։ Սրանց իջնում ես։ Էս։ Մի հատ ուհի ես անում։ Դե դուք մի հատ տեսեք ինչ ա այստեղ։ Ես այստեղ եմ կարելի ասել սովորել ջրից լավ օգտվել։ Տեսեք, էս սաղ իմ հետքերն են թողած ֆակելները։ Այ ես կարելի ասել ինչքան խաղացել եմ, մենակ էս շախտանում եմ եղել։ Որտեղ որ սկսում ես ման գալ, երկար ես ման գալիս, տեսեք։ Ուհի։ Մի հատ կյանքերիս էլի վեր է ընկնելու։ Ուի։ Խոսքերն ավելորդ են։ Օ, արթնացա։ Միշտ ինչ է պետք։ Ոսկոր, որպեսզի կարելի ասել սերմ աճեցնենք, ոսկոր լիքը ունեմ։ Բայց եթե ձեր դուրը գա այս վիդեոն, մյուս վիդեոն կգոյատևենք ևս մի քանի օր այս տանը։ Ես մեկ անգամ է գնամ փորձեմ։ Այ, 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 այ։ Տեսաք։ Ես մի երկու անգամ ես փրկվել եմ։ Դասում կայծակը։ Չէ, չէ, չէ։ Տեսաք։ Ну, նայելով օգտվել եմ այս ձևերը ոնց ելենք։ Օ, չէ, սենց անենք, լավ, եկեք անենք։ Ջուրը բայց չի գալիս էս կողմ։ Երկաթ, չուչե երկաթ, վատ բան չի։ Բայց այդ ամենը կանենք մյուս վիդեոում։ Դե ինձ այսօրվա համար ձեզ ես էի Ալեքս, դե ինչ կհանդիպենք մյուս վիդեոում, ես ստենամ մինչև ոնց եմ ստուցել քանի անձրև պատճառով ջրհեղեղ չի եղել։